Հայկական Խորհրդային Սոցիալիստական Հանրապետությունը վերանվանվում է Հայաստանի Հանրապետություն։ Սկսյալ Հայաստան։ Հայաստանի Հանրապետությունը ունի իր դրոշը, զինանշանը և հիմնը։ 91 թիվ, 2009, դժվար է դա, Հայաստան, Երևան։ Ես չեմ մոռանում ոչ մի բան, ինչ եղել է իմ կյանքում, թե ոնց ենք մենք էն բախտ ապրում, ոնց ենք մենք էն բախտ գոյատևում, ոնց ենք մենք մենակ աղոթելով ապրում, մենակ հույսով ապրում, առանց լույս, առանց գազ, առանց ջուր, առանց հաց, առանց փող ապրում, ոնց ենք մենք այդ ամեն ինչի մասին երազում, ոնց ենք մենք այդ ամեն ինչին կարոտում, ոնց ենք սպասում, որ ջուրը գա, սպասում ենք, ոնց որ տեղ են սպասում մա սիրած աղջկան, ոնց ենք սպասում, որ լույսը գա, սպասում ենք կնես, որ պիտի գար ու չգնար, որ լույսն է տալիս են այդ մի ժամն ու երկու ժամը, մեր համար է այդ մի երջանկության ակնթարթ, ու այդ մի ակնթարթում մաման հասցնում էր ամեն ինչ, լվացք, ճաշ, հարթուկ էր սերիալ նայել, կամ էլ իջնում ենք մաշնից, ակումուլյատորը հանում ենք, միացնում ենք փոքր տելևիզորին, նայում ենք, ինչ ասես անում ենք, մենակ թե լույսը լինի, դե վիրուս քաշում ենք ումից որ պատահի, հիշում եմ հացի համար անվերջ երկար հերթերը, հիշում եմ սպասելուց հոգնած ջարդված ոտերս, այդ հերթերը այնքան երկար են, որ հիշում եմ, ինձ թվում ա, որ մինչև հիմա ես այդ հերթի մեջ կայնած եմ, հիշում եմ դեսպանատան դեմի հերթերը, հիշում եմ այդ մարդկանց սաղի դեմքերը, որ նայում էին դեպի դուրս, հույսները կորցրած, կյանքից հիասթափված, երկրից հիասթափված, այդ նույն դեմքերն են, որ երեկ չկային, այսօր եկել են, որ Երևանում հիմա ուրախ զվարթ ապրում են, ինձ կհասկանա մենակ էն մարդը, որ եղել ա ստեղ, իմ հետ անցել ա էդ դժվար էտապը։ Անցած էտապը, էդ սաղ անցած էտապը, անցած էտապը, անցած էտապը, էդ սաղ անցած էտապը, անցած էտապը, ոնց կարամ մոռանամ իմ մանկությունը, իմ ջահելությունը, ոնց կարամ խաբեմ ես իմ հիշողությունը, ոնց կարամ ես չհիշեմ, թե ոնց էի հորս հետ եթում, անտառից կուբա մետրերով փեթը քաշ տալի բերում, ոնց է ես իմ քյորբա հալով ինձ ծանր կացինը վեկալում փեթերը կտրտում, ու այդ փեթերը բարձում էի վրես տանում էի տուն, գցում ենք փեջի մեջ, վառում ենք տաքանում, ոնց կարամ ես մոռանամ դուխովկի մեջի կարտոշկեքը, որ ամեն առավոտ զգում էի այդ անուշ հոտը, ոնց էի սնիկերսը բաժանում հինգ մասի ու որպես փոքր ամենամեծ կտորը ինձ էին տալի, ու այդ վաղ միակ զբաղմունքը էդի Տետրիսն էր, որ լիքը հայերի լոքշությունից փրկում էր, մութ էին պանդեզները, մութ էին փողոցները, մեզ այդ վաղ լույս էին տալի մենակ ձեռի ֆանարները, կամ էլ մոմի լույսը, ես ինչ սովորել եմ իմ կյանքում, սովորել եմ այդ լույսի տակ, այդ լույսի տակ նկարել եմ, գրել եմ, կարդացել եմ այդ լույսի տակ, խաղացել եմ քյոր բաբա, հիշում եմ ընկերոջս հետ իմ առաջին բիզնեսը, դախների մոդայի վաղ դախը բացելը, 5 դրամով ծամոն առնելը, 10-ով ծախելը, բայց մարդկա դրանով հիմա հարստացել ա, հիշում եմ տեղաշորի մեջ, ոնց ենք մենք Երևան ջրով գրել կա կամ էլ շիշ դնում, որ տեղերը տաքանա, մենք էլ հետը տաքանանք, որ առավոտը ցրտից վերմակի տակից դուրս չգանք, հիշում եմ տրոլեյբուսի հետևից կախված մարդկանց, ավտոբուսի մեջ իրար քիփ գրկված մարդկանց, հիշում եմ մետրոներում, երբ որ լույսը գնում է, թունելների մեջտեղը վագոններում մարդիկ լռվում են, հիմա որ մտածում եմ, հալալա, ամեն մարդուն, որ այդ ամեն ինչի մեջով անցել ա, հիմա որ ես հիշում եմ, միթե լացս գալիս ա, միթե ուրախանում եմ, որ այդ սաղ անցած էտապը, անցած էտապը, էդ սաղ անցած էտապը։